Արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանի դեմ առաջադրված մեղադրանքի տակ ամերիկահայ փորձագետ Ռիչարդ Կիրակոսյանը ենթատեքստ է տեսնում։ Սա նաև ուղերձ է այլ անձանց, օրինակ Ծառուկյանին եւ Ռոբերտ Քոչարյանին։ Պարոն Կիրակոսյանը հետևելով ազգային ժողովում Վարդան Օսկանյանի վերաբերյալ միջնորդության քննությանն ու որոշմանը արձանագրում է։ Հայաստանի կառավարությունը գիտակցաբար թե անգիտակցաբար բարձրացնում է Օսկանյանին որպես քաղաքական զոհ։ Նրա կարծիքով այս հարցում Օսկանյանին առաջին հերթին աջակցեց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը։ Նախագահ առաջադրվելու համար ընտրական պայքարում։ Քաղաքագետը ոչ քննադատում եւ ոչ էլ աջակցում է Օսկանյանին, սակայն որպես անհատ փորձում է պաշտպանել նրա իրավունքը եւ առաջնորդվում է անմեղության կանխավարկածով, ինչը ըստ Ռիչարդ Կիրակոսյանի խախտվել է։ Կառավարության բեռն է, որպեսզի ապացուցի, որ նա անմեղ է։ Պարոն Կիրակոսյանն այսօր հերքեց այն լուրերը, թե Օսկանյանին մեղադրանք առաջադրելով փորձում են Հայաստանում թույլատրել Ամերիկայի դիրքերը։ Սա ավելի շուտ վերաբերում է Հայաստանի ներքին քաղաքականությանը եւ ոչ թե Ռուսաստանին կամ ԱՄՆ-ին։ Ռիչարդ Կիրակոսյանը նաև հիշեց, որ նման դեպքեր տեղի են ունեցել նաև Ռոբերտ Քոչարյանի նախագահության օրոք, երբ Ռաֆի Հովհաննիսյանին որպես նախագահի թեկնածու արգելեցին գրանցվել։ Սուսաննա Պողոսյան, Տիգրան Բադալյան, EBF։